Ո՞րն է մեր եկեղեցին։ Հայր ակելական Սուրբ եկեղեցին։ Միապես, ով է մեր Տերը, ով է մեր առաջնորդը, դուք ասեք, Տեր Հիսուս Քրիստոսը։ Ով է մեր առաջնորդը։ Տեր Հիսուս Քրիստոսը։ Հայր, Օր և Սուրբ Հոգու հետ միասին, այժմ և միշտ և հավիտյան հավիտեն ինձ համար։ Որ աշխարիս Հարությունյանին ծանոթացնեմ։ Հարություն Հարությունյանը աղավնիք գյուղեն է, Վերցուրի շրջան։ Ճիշտ է, Հարություն։ Ես իմս Միրկայի ընկերներուն, ընկերցողներուն նամակ ունեմ ասցնելիք այստեղ։ Երբ որ իմացա, որ ես այստեղ ուկամ, շատ էր, որոնք դարին մեկ անգամ կամ ընդհանրապես եղած չեն Արցախ, կամ դարին մեկ անգամ պիտքան կամ ծրագիր ունեն գալու, ինձ սկսան տողներեն ինձի, բայց ինձի սկսան հարցնել, որ ճամփան աբահով է, գրնանք երթալ եւ այլն։ Ամերիկա, Կանադա, աբահով դեղեր նստած մարդիկ, ես չեմ գնահատել, որ բարոյական ինչ իրավունք ու այսպես արձում դարձնեն։ Հայրենիք պահելը հարությունին եւ հարությունին ընտանիքին բարձրականությունը չեմ իրեն։ Հետևաբար նման արձումներ ամոթ են, իսկ Արցախը բիզնես պրոջեկտ չէ, որ նայինք, որ եթե հաջող պրոջեկտ է, պետք է պահենք, եթե հաջող չէ, դրտող գնա։ Հարություն Արցախի Գաբրի, խնդրեմ ծանոթացեք իրեն։ Շնորհակալություն։ Ասալա բերտան է տարտան։ Այն չորը։ Հայ։ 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 Հայ։
մարդոնքի սպիտակ ժամը, կորավ ժամը մաշոշոն, ձայն մի կանչեց հույս խավարում, ձայնից զարդնեց մի խոխահասուն, ձայնից զարդնեց, զարդնեց, կանչեց մշուշում, մշուշն իջավ շուշվասարին, սպիտակ պատեն կորան միջին, սպիտակ քաղաք, որավ քաղաք մշուշում, Սիցերնակ, Սիցերնակ, Հուգարնակ,
Asta e tot grișan chet, este durare pe chet gnețe. Rabarun ca e gvantatic papă, e grișan, este mai azi greu să crești.